նրա նախապատմությունը բոլոր իսկական արվեստագետների նախապատմության նման երկար էր ու տառապալից, որովհետև դա մի դժվարին ճանապարհորդություն էր դեպի ճանաչումն ու արվեստի մի նոր հաղթանակ։ Նա եկավ հաստատելու մարդու իր տեսակի արդար գոյության իրավունքն այս աշխարհի վրա, նրան փրկելու հոգևոր ասպատակումներից։ Ընդամենը 47 տարի։ Նրա կյանքը ճանապարհորդություն էր դեպի այս բացիկները, գրքերը, վերատպությունները, որոնք անկորընչելի են ոչ իբրև կտավներ, այլ իբրև հիշողություն կտավների մասին։ Երբ արվեստագետն սկսում է կռիվը մահվան դեմ, մոռանում է, որ դա իր համար է սկսվել, դառնում է զորավար, դառնում է իր ժողովրդի ճակատագրի տերը, հանուն ճշմարտության, հանուն գեղեցկության, հանուն անմեռ խղճի։ Մարդու իր տեսակը շաղախված էր արևից, արդարությունից, հույսից ու կարեկցանքից, մարդկության, իր ժողովրդի ճակատագրի հանդեպ վախից ու քնքշանքից։ Նրա 47 տարին անընդմեջ աղոթք էր ուղղված իր ժողովրդի գոյատևելու ոգուն և իր նախապեպերի բիբլիական հողին։ Տվեք ինձ իմ ձեռքերը, և ձեզ համար գույն-գույն լույսեր կքաղեմ ես, կհավաքեմ ծաղիկների շշուկները մեկ-մեկ, ձայների թրթռումը կբռնեմ օդի մեջ, կբռնեմ ամպերի զնգոցն ամբռնելի, մաքուր ջրվեժների շոգի մեջ կլվանամ, բրիս մեջ կքամեմ ծովի ջուրը աղի, ու մի քիչ աղ կցանեմ ձեր պատառին անան, ես մատներով ձայներ կհանեմ շրտունքներից, և հողմերի միջից կքամեմ ադամանդներ։ Ջաջուրը, Հայաստանն ինձ համար արիություն են, կանք են, և ես նրանց հետ վարվում եմ այնպես, ինչպես իմ խղճի հետ կվարվեի։ Առօրյա ճխճիմություններից մաքրելով, ես նրանց տեղափոխում եմ կտավների վրա, և ուզում եմ, որ նրանք շողշողան, փայլը են, հուրհրան։ Ես ուզում եմ, որ Հայաստանի տխրությունը հուրհրա, որ շողշողա խնոցի արող կնոջ խոնար տանջանքը, որ գյուղական տան բակում մեզարին փռած ծորենի հատիկները ճառագայթեն խաղաղության կապույտ ստվերներում, որովհետև նրանք պարզ հատիկներ չեն, այլ ապրելու հույս և հույսի հետ ապրելու անհրաժեշտություն։ Բոլոր այն մարդիկ, որ պիտի ապրեն իմ կտավներում, ես ուզում եմ, որ այսպես նայեն խնոցում, մեզարին, ծորենին, հավիտենությանը։ Տվեք ինձ իմ ձեռքերը, և ես կամուրջներ կկապեմ ձեզ համար, կգուրգուրեմ հողը նա կդառնաբերի, կշոյեմ դժգույն սարերի ճակատները խոնավ, նրանք փակ կրծքերից աղբյուրներ կհանեն, քարերը օրհնան կասեն սվինքսների խոսքով։ Տվեք ինձ իմ աչքերը, որ ձեզ տեսնեմ այնպես, ինչպես արարել է ձեզ բնության ոգին, թող գույս չմնամ ես, տվեք ինձ իմ աչքերը, տվեք կարեկցանքով նայեմ կարեկցանքին։
Այն հողը, այն քարը, որից ծնվում եմ ես, արյուն ունի իր մեջ, արյուն կրտինք ունի։ Եվ բախտի կողմից երբեք չշփացած համատարած խիղճ է ու կարեկցանք։ Նա նաև ուրիշ մի զարմանալի հատկություն ունի։ Տարվա որ եղանակին էլ, որ վերցնես ձեռքդ, մեջը արև կա։ Քարի մեջ արյուն կա, երբ նետում են քեզ վրա։ Արյուն քրտինք կա, երբ քարից հաց ես քամում։ Եվ համատարած խիղճ է ու կարեկցանք, որ իր քար տեղովը իրենից հաց քամելու հնարավորություն է տալիս մեզ։ Ջաջուրն ամբողջ քարաստան է։ Ջաջուրում շատ սիրելի մարդիկ կան, որոնց ես այգեստաններ նվիրել չեմ կարող։ Նրանք պիտի ապրեն այդ քարերի հետ և կորչեն այդ քարերի մեջ։ Այդ քարերի տակ։ Նկարներում ես նրանց կարող եմ նվիրել մի փոքրիկ հեքիաթ, որի մեջ նրանք կապրեն այնքան, քանի դեռ չի քայքայվել նյութը։ Իսկ արվեստի նյութը երբեք չի քայքայվում։ Չէ որ երբ քեզ նկարում ես անգամ մեռած, դրանով դու կանխում ես քո ապագա մահը։ Տվեք ինձ, սրտի տեղ կրծքիս մեջ մի հոգնած քրքրված արարած եք դրել, ու քարշ եմ տալիս ես հոգնած իմ ծնկներում, տանում եմ, և ինքն ինձ տանում է, մենք իրար տանում ենք անհայտության խուլ-խուլ ճամփաներով։ Տվեք ինձ իմ սիրտը, և ես կհավաքեմ ձեր վշտերը բոլոր, կքամեմ ձեր թախիցը ձեր աչքերի միջից, և խնդրության լույսեր կցանեմ ձեր հոգում։ Տվեք ինձ իմ շուրթերը, ես նրանցով հողի ծաղիկներ կհանեմ, կհամփուրեմ ժայռը և նա կդառնա վանք, կհամփուրեմ ձեր աչքերը, ձեր շուրթերը, ձայնը, կհպվեմ ջրերին, ջրերը կքրքջան, կհամփուրեմ լռությունը, և նա կբարբարի հեքիաթային խոսքեր, կհամփուրեմ գույները, նրանք լաց կլինեն, երջանկության դողով կխառնվեն իրար, և մենք կմոլորվենք գույների մեջ։
Ճակատագիր կոչվող ահռելի թռչունի չար թևի ստվերը նրա կրինչը կարող են սահմարկեցնել արվեստագետի սիրտը, որ ամփոփված են ժողովրդի ուրախություններն ու հույսերը։ Մոխիր, ավերակ, հրդե ու հանգչում։ Վերջին թրթրից հուսահատ կարճում և արթնանում եմ երակ առ երակ, ու լույսի քնարն է քեզ համար հնչում, և դու ծաղկում ես իմ խեղճ ավերակ, քո մեջ վերստին խաղում է հավերժ թրթիրն անհունի, ինչի համար ես ծաղկում, սիրելիս, դու այդքան երկար ինչի ես ծաղկում, այն մի վարկյանի մեծ կործանումի համար եմ ծաղկում, այն մի վարկյանի մեծ կործանումի